hiç bar sıkıntı. Georg Gülümyan, Haybana Sürüsen Fakülteti 4. kursu sanırım. Նախ այդ բնդումներին ի պատասխան ուզում եմ մի հարց տալ, եթե օրինակ քիմիայի ֆակուլտետում քիմիա առարկան պարտադիր չլինի եւ կամ ընտրովի լինի, նախարարը վստահ է, որ բոլորը դասերին ներկա կլինեն, դա մեկ։ Երկրորդ, ինչպես ինձնից առաջ մեր ընկերը ասաց, Հայաստանի Հանրապետության համար պատրաստվող մասնագետը պետք է տիրապետի հայոց լեզվին, գոնե պատշաճ մաղարդակով, ինչու՞։ Խնդիրը բացի ազգային դաշտից, բացի այն, որ դա մեր մայրենի լեզուն է, գոյություն ունի մասնագիտական լեզվամտածողություն և յուրաքանչյուր տարիք ունի իր լեզվամտածողության ըմբռնումները, և եթե դպրոցում մարդը սովորել է հայոց լեզու, այսինքն դպրոցական մակարդակով 15-16-17 տարեկանի մակարդակով, և եթե նա ընդունվում է ֆիզիկայի ֆակուլտետ, քիմիայի ֆակուլտետ, մաթեմատիկայի ֆակուլտետ, պետք է ունենա համապատասխան լեզվամտածողություն։ Դուք պատկերացնում եք դպրոցական լեզվի մակարդակ ունեցող մարդու գրված գիտական աշխատանքը, դա անթերնելի չի լինի։ Եվ որքան էլ հիմա բերում են տարբեր պատճառներ, թե կրթությունը ընդհանուր տարվում է հայոց լեզվով, պատկերացրեք ինչ ծիծաղելի վիճակում ենք հայտնվել։ Հայաստանի Հանրապետությունում անգլերենը, ֆրանսերենը, ռուսերենը պարտադիր են, հայերենը ոչ։ Ես չեմ ուզում այստեղ միտում տեսնել, ես ավելի շատ ուզում եմ այստեղ տեսնել խնդրի խորքը չհասկանալու, չմբռնելու երևույթ, որովհետև եթե միտում տեսնենք, լավ բան չի ստացվի։